Ierusalimi hai hamanki yeritasartnern ambogj gisher hertapahum en haykakan thagamasi harafarev mtyan hatvatsum pashtpanelu ayn hryats ayrahegakannerits. 2 օր առաջ իսրայելական տրակտորը մտել է հայոց պատրիարքարանին պատկանող տարածք, սկսել քանդել ասֆալտը, պարիսպները։ Մեր երիտասարդները ժամանում են ամեն օր հողատարածք և գանկնում են այդ տրակտորների դիմաց, որ տրակտորները առաջ չի գնան և վրաս չի հասցնեն գալվածքին, երևույթյան ժամերում նալ այնտեղ բաղագություն ենք անում։ Կովերի պարտեզ կոչվող այս տարածքում իսրայելցի գործարարներն ուզում են 7 հաստխանի հյուրանոց սարքել։ Տարածքը նրանց 99 տարով վարձակալության տալու համաձայնագիրը կնքել էր հայոց պատրիարքության միաբան Վարդապետ Երիցյանը 2 տարի առաջ։ Սկանդալային գործարքի մասին իմանալուց հետո հայկական համայնքի ներկայացուցիչները Երիցյանի դեմ բողոքի ակցիաներ էին սկսել, պահանջել չեղարկել կապիտուլացիոն գործարքը, Վարդապետ Երիցյանը կարգալույծ էր հրճակվել։ Մեկ շաբաթ առաջ, երբ հայոց պատրիարքարանը հայտարարեց պայմանագիրը միակողմանի չեղարկելու մասին, հրյաց այրահեղականները ոստիկանների ու շնների հետ մտան տարածք ու սկսեցին քանդել կովերի պարտեզի մի հատվածը։ Այնտեղ գտնվող մեր երիտասարդները, որ վերջին մեկ շաբաթվա ընթացքին կբաշխանեին հողատարածքը, որպեսզի ընկերությունը չշարունակե իր անօրինական գործերը, դուրս վրընդեցին իրենց հողատարածքից, անգիցի հետ մոտ 200 հայեր ժամանեցին հողատարածք, նաև հոգևոր տասը և բադյարքը։ Կովերի պարտեզը Երուսաղեմում հայկական թաղամասի 1/4-ն է, մեծ նշանակություն ունի հայ համայնքի համար, գտնվում է Սիոն պատմական լեռան վրա, հայ եկեղեցու սեփականությունն է դեռ 14-րդ դարից, կողքին ճեմարանն է ու գրադարանը։ Կովերու պարտեզը կարող եմ ասել, մեզ համար հպարտության հողատարածքն էր, եւ որ ես փոքր էի գիշեմ այդ հողատարածքի կողմից, եւ որ գանցնեի հպարտություն վսկայի, որովհետեւ մենք բաց հողատարածքներ ունենք, ահագին գալվածներ ունենք, որ ուրիշ ասկեր չունեն, եւ պետք է ամեն քնով պաշտպանենք։ Հիմա այն օգտագործում են որպես ավտոկայանատեղի, հին քաղաքի ամենախոշոր կայանատեղին է։ Մեծ է հետաքրքրությունն այս տարածքի նկատմամբ, որովհետև ասում են հողն այստեղ ավելի թանկ է, քան Մանհեթենում կամ Հոնկոնգում։ Հատ գովերու բարդեզ, երբ որ մենք գործնենք, ուրեմն կարող ենք մեր 2000 տարվա ներկայությունը Երուսաղեմի մեջ գործնել։ Որպեսզի հայ քրիստոնյաները կարողանան իրենց իրավունքները պաշտպանել Սուրբ Քաղաքում, պետք է նախ պաշտպանեն հայկական թաղամասը ամեն գնով։ Հակոբն ասում է, դա հիմա սարսափելի դժվար է, որովհետև հայերի դեմ պարբերաբար հարձակվող հրեաց այրահեղականները իսրայելի կառավարության աջակցությունն են վայելում։ Վերջին 1 տարվա ընթացքին բավականին լայնացած են հարձակումները ընդդեմ քրիստոնյաների եւ հայերի, որովհետեւ այս բահին Իսրայելի պետությունը ամենաձայրահեղ աչակոմյան կառավարությունն է։ Հակոբ Ջերնազյանի խոսքով կապիտուլացիոն պայմանագիրը կչեղարկվեր ու Երուսաղեմում հայ համայնքը պաշտպանված կլիներ, եթե գոնե Հայաստանի կառավարությունը միջամտեր ու իր աջակցությունը ցույց տար Սուրբ Քաղաքում հայկական թաղամասը ատամներով պահող հայերին։ Լիլիթ Գասպարյան, Աշոտ Մնոյան եւ Աշոտ Ղազարյան, Հայլույս։